მომდელი ჩვენი შეკრების და შეხვედრის მიზანი ალბათ თქვენთვის ცნობილია. მე რასორვა ჰავაკუთი ორეკან დუკიდე ქართენი ჩეკნიკეს ორვაკუთი. Հուլիսի 19-ին ახალქალაք հանդիպման են ժամանել Վրաստանի տարբեր նախարարների տեղակալների մի խումբ։ Հանդիպմանը նպատակն էր ներկա ֆերմերներին եւ ապրանք արտադրողներին ծանոթացնել մթերքի ու տեղական արտադրության դեպի եվրոպական շուկա ներդրելու պայմանների եւ հնարավորությունների հետ։ Հանդիպմանը հիմնական թեմաներից մեկն էր տեղում աճեցվող կարտոֆիլի ներդրումը դեպի եվրոպական շուկա։ Եվ բանից պարզվեց, որ կան ապրանքներ, որոնք պետք է լինեն ցուցակում, իսկ հիմնականում մեր, քանի որ կարտոֆիլն է, կարտոֆիլի համար ոչ դեպի եվրոպական շուկա տանելու համար ոչ մի ցուցակ պետք չի, որ նրանք ներգրավված լինեն այդ ցուցակում, ուղղակի ստեղ պետք է եվրոպական չափանիշներին համապատասխան սերտիֆիկատ, ինչպես նաև լաբորատորիայից, որ ինքը մաքուր է այդ գանդեսական մթերքը, եւ նաեւ ամենակարևորը, որ այդ ապրանքը աճեցված է հենց տեղում Վրաստանում։ Իսկ եթե գտնի այլ երկրներից ներմուծված տրանք, ունենան հետագայում մեծ խնդիրներ եվրոպական շուկաներում վաճառելու համար։ Սա հրաշալի ծրագիր է, ուղղակի պետք է մեր ժողովուրդը ինֆորմացված լինի, կարելի է լաբորատորիաները, ինչպես պետություն ունի, որը կախից կայում, կարելի է նաև առանձին մարդիկ հնարավորություն ստեցվի տեղում բացի նման լաբորատորիաներ ստանան սերտիֆիկատ, որպեսզի բնակչությանը ապահովեն նման տեղեկանքներով, որից հետո հնարավորություն կլինի, որպեսզի մեր գնդասական մթերքները վաճառեն։ Դուք գիտեք, որ նաև բոլորին վերջերս ազատ առևտրի պայմանագիրը ստորագրվել Վրաստանի և Եվրոմիության միջև, որը մեծ հնարավորություն է տալիս, որպեսզի մենք հիմնական մեր ցավ այսօր ժողովրդի ապրոստը, քանի որ կապված է գանդեսության հետ, գանդեսական տարբեր մթերքների հնարավորությունը դեպի Եվրոպա տանելու և վաճառելու։ Սա շատ ողջունելի քայլ է, և մենք իհարկե նաև խնդրել ենք, որպեսզի նման միջոցառումներ հաճախակի կազմակերպեն, նաև այլ մասնակիցներ կան այստեղ ժողովրդին, ինչպես գյուղերում, այնպես էլ մեր ֆերմերների, մեր գյուղացիներին բացատրեն այս նորությունների մասին, որոնք այսօր կա Եվրոպա-Վրաստան հարաբերությունների շրջանում։ Դրանցից ճույնի շեխուդրա ֆերմերովտան իխո ցալիամ նշանանի, რადგან ჩვენ კავაცანით კერძო სექტორს იმ სარგებლის შესახებ, რომელიც ევროკავშირის ბაზარს მოაქვს, ასევე მოთხოვნების შესახებ, რომელიც ევროკავშირის ბაზარზე არსებობს იმისთვის, რომ ქართულმა პროდუქციამ შეაღწიოს, აღნიშნულთან დაკავშირებით ჩვენ მივაწოდეთ დეტალური ინფორმაცია ფერმერებს და ასევე მოვისმინეთ ის მნიშვნელოვანი კითხვები, ინიციატივები, რომელიც მათ აწუხებთ იმისთვის, რომ მაღალი სტანდარტით და ასევე უნებელი პროდუქტი განათავსონ ალცკედელ თუნარიან და იმset მნიშვნელოვანი ბაზარზე, როგორც ევროკავშირის ბაზარია. ამიტომ მნიშვნელოვანი იყო იმ თავისუფალი ვაჭრობის შეთანხმების შესახებ, DCFTA-ის შესახებ მიგვეწოდებინა დეტალური ინფორმაცია ფერმერებისთვის და იმ სარგებლის და გამოწვევების შესახებ, ასევე რომელიც მომავალი წლების განმავლობაში ჩვენ გვაქვს განსაზღვრული. ასევე მნიშვნელოვანი იყო, რომ ჩვენ მივაწოდეთ ინფორმაცია სახელმწიფო პროგრამების შესახებ, როგორც არის აწარმოე საქართველო და იმ ინსტრუმენტების შესახებ, რომელსაც აღნიშნული სააგენტო სთავაზობს ქართული მეწარმეობის განვითარების მიმართულებით და ასევე ექსპორტის წახალისების მიმართულებით. Նման հանդիպումները շատ կարևոր են տեղի ֆերմերների եւ արտադրությունով զբաղվող մարդկանց համար, քանի որ շատ տեղեկությունների ու պայմանների հետ ախալքալակում կամ Նինոց Մինդաում բնակվող անձիկ ավելի լավ են ցանոթանում անձամբ շփվելով համապատասխան պաշտոնյաների հետ, քանզի համացանցի օգնությամբ։ Сегодня мы приехали в Ахалкалаки с довольно большой делегацией. 4 министерства было представлено на уровне замминистров, и мы дали всю информацию присутствующим здесь о том, что государство предлагает своим гражданам в связи с тем, что был подписан всякий договор с Евросоюзом для того, чтобы предприниматели, проживающие во всей Грузии, смогли бы свою продукцию вывести в Европу на базар, на рынок, который состоит из 500 миллионов потребителей, для того, чтобы наша продукция была конкурентная, и чтобы за ту самую продукцию мы получали больше денег и смогли развивать наш бизнес. Для этого замминистры сделали презентации и объяснили все те пути, как надо участвовать в этом бизнесе. Кроме того, Министерство экономики было представлено двумя представителями, и они объяснили присутствующим, как можно поучаствовать в государственных программах, как можно получить гранты и другие
возможности, с помощью чего они смогли бы опять же начать либо бизнес, либо развивать бизнес. Что касается представителя Министерства сельского хозяйства, он объяснил все инструкции и все пункты, как надо правильно произвести качественную продукцию и как государство поможет будущим производителям вывести эту продукцию за границу, найти бизнес-партнера и этим дать возможность местным производителям все больше производить продукцию и все больше дохода иметь с этого дела.